Haras 1 milion. Vivaroi nosh. Lider blot aktsiayum. Hara bloti cash khagera. Statsir miavorner anka khagi yelkits. Antsir liderneri mets kam poker agyusak o avtomat shahi. Vivaro. Kharatsek hachirki hamar. Մարդավարի կխոսենք այսօր քաղաքագետ Լևոն Շիրինյանի հետ։ Ինչ-որ շատ պաշտոններ ունեք, ես մեկ-մեկ չթվարկեմ, հա։ Ես գիրգիրին ուղղակի որպես մտահոգ քաղաքացի, որպես մտածող, մտավորական քաղաքացի, որը որ ինչ-որ բան ուզում է այս երկրում փոխել եւ մարդ, որը որ հասկանում է քաղաքականությունից, կոնֆլիկտաբան է եւ այլն։ Հիմա ես մի անգամից մի հարց տամ, որը ուզում եմ բոլորին։ Տեսեք, օրինակ Ադրբեջանը հիմա խաղեր է տալի Թուրքիայի հետ եւ Ռուսաստանի հետ։ Ռուսաստանը խաղեր է տալի Ադրբեջանի հետ եւ Թուրքիայի հետ։ Թուրքիան խաղեր է տալի Ռուսաստանի եւ Ադրբեջանի հետ։ Մենք չգիտեմ ու մենք ենք խաղեր տալի, մենք ասենք Ռուսաստանի հետ ենք ու վերջ, ասենք սկի խաղեր տալու բաներ չկա եւ վաղ Ռուսաստանը որոշեց տեղից դուրս գալ, լավ ի՞նչ արելու մեր հայրը։ Դա համար իմ կարծիքը, եթե քաղաքագետ եմ, այն չի, որ մենք մեր հիմա գլխավոր խնդիրը երկիրը շատ արագ արդիականացնելն է, մոդեռնիզացնելը տեսության համապատասխան։ Ստեղծել արդյունաբերություն, հումք շատ ունենք աշխարհի ամենահարուստ հումքով երկրներից մեկն ենք, մանավանդ ոչ մետաղականով։ Դա որովհետև մի անգամ մետաղին են գնում, մետաղը վաղուց մերը չի։ Ոչ մետաղականով, չկարող ենք ազգայնացնել մերն է, եթե մենք ունենք ուժ։ Դա շատ լուրջ խնդիր է, տենց դա ասում է շատ հեշտ, մերը չի, առել են վաղուց, առել են, կարող են կադաստրով իրազնել, սյո։ Հա, բայց դա այդպես չի, պետությունը կարող է, վերջը ձևեր շատ կան, եթե, բայց մեզ ձեռնտու է ֆիրմաների աշխատանքները կանոնակարգելը, կանոնակարգելը, հարկեր եւ անդ մեկ։ Երկրորդը մեզ խիստ անհրաժեշտ է բանակը մոդեռնիզացնելը, մինչև այդ խաղեր տալը։ Ուրեմն պատերազմ մեզ շատ դաժան իրողությունների առաջ կանգնեցրեք, ինչպես որ բարձր դուք գիտեք շատ հրաժարվի։ Դրանից հետո մտածել դրան զուգահեռ, հետո որ ասում եմ, հետ չեմ ասում։ Գիտությունն ու կրթությունը վերականգնելը շատ արագ, ես ձեր միջոցով նաև հանրության ասեմ, որ այս երևի այս ամսվա մեջ իմ ընկերը, ուրեմն ֆիզմատ գիտությունների դոկտոր պրոֆեսոր Սամվել Գևորքյանը, որը համաշխարհային միջազգային գիտության մեջ առաջինն է սերտիֆիկատներով, նաև ամեն ինչով, սենսորային կամ տվիչների արտադրության տեխնոլոգիաների ոլորտում եւ որի դյուտը օգտագործվում են նաև ամերիկացիներն օգտագործում են այդ մեքսիկական պատի պաշտպանությունը կազմակերպելու համար, ուրեմն առաջիկա այդ կենտրոնը կբացվի, որ մարտը կարողացել է գրաններով Երևանում, գրաններով այդ հայտնություններն անել, բայց իրավունք իրեն պահել, ոչ թե Երևան։ Հիմա սա գիտությունն է։ Եվ այսպես, հա, ասեք քննի։ Տեսեք, այդ երեք բան նշեցիք, ամենարեալը այդ է, վերջին։ Նայել է ռեալ։ Նա ինձ համար անհասկանալի է։ Ոչ մետաղական։ Ասում եք ոչ մետաղական հումքեր բան։ Հիմա ասեմ կոնկրետ։ Ինչ։ Ներդրումներ է պետք։ Ներդրում է, տեսեք ինչ կա։ Հիմա դուք նշեցիք բանակի մասին։ Փող է պետք։ Փող է պետք։ Հիմա այն մեկը, ես այն գիտության ճյուղն է, որը ոչ թե փող է ուզում, որ ինքը զարգանա, այլ ինքը ինժեներական գործը ներդնում է, ինքը փող է աշխատում։ Այսինքն մենք տեխնոլոգիական մտածողության հեղաշրջում ենք անելու անպայման, որպեսզի կարողանանք։ Ուրեմն կան նաև այլ նախագծեր եւ իշխանություն սրանց տեղյակ է, բարձր իշխանությունը։ Բացումը կանենք, երևի դուք եք կտեսնեք եւ կտեսնե մեր ժողովուրդը, որ հայրենիքում այնքան բան կա, որոնք անիրավի տրվել են կողքի։ Իսկ ոչ մետաղականով ասեմ, երեք, ոչ, 3000 տարվա բազալտ կա Հայաստանում, հումք, բարձրակարգ որակի, Քարակերտում քարաձուլարան կա, այն Մագդագորսկի մետալուրգիական, որ 90 թվերից կանգնեցրել են, չի աշխատում, բայց դոմնան կա, հիմա հումքի սպառումը կա, տրավերտին կա, դուֆի հանքաքար,
80 թվերից սովետից սկսած թափոն անգամ այնքան պաշարկա որ ուրեմն գումարած նաև այդ էլ քույր տվեք ասեմ քաղաքացին պիտի իմանա իշխանություն երես մենք ունենք այդ ոչ բաների այդ ադհոթային թափոնների ահռելի քանակ բղից հատվագյուտ մետաղներ Գերմանիում եւ այլն որոնք ավելի կարևոր են քան բղնձի չափեր եւ այլն եւ այսպես շարունակ Շարունակ հիմա ես առաջարկել եմ հիմա էլ առաջարկում եմ ուրեմն Հայաստանում ստեղծել թափոնների վերամշակման արդյունաբերություն նախարարություն կամ կոմիտե Հիմա ինչ է մնացածն էսպես հնարավոր է անել թե չէ մենք կանգնել ենք ալտերնատիվի առաջ չենք ուզում ուրեմն պիտի մեռնենք ես ուզում եմ որ մեզ զրույց ստացվի ոչ թե այո բանա մենախոսություն հա էսպես էք դուք ասացիք այդքան բազալկա այդքան դու եւ այդ ուրիշ բաներ դա 100% կա ես մի անգամ մի շինարարության այի մասնակցում երեք շերտ տուֆ փորեցին մինչեւ հետո այդ այսպես ասած սառեցման գոտին քսեցինք հա Այդ դա վաճառելու համար պետք է առնվազն պետք է երկաթգից հա էլի չունենք հետո ինչի մասն էլ խոսեցիք մի լոպե էլի մոռացա ինչ որ բաներ առաջարկեցիք տեխնոլոգիաների մասին ասացի վերամշակման ես իհարկե բան չեմ մասնագետ չեմ բայց եթե մենք հասարակ աղբի վերամշակում չունենք որը որ ես իմիջ մի ներդրում չի ես պատկերացնում եմ այդ փոչամբարների թափոններից ինչ որ բան ստանալը ինչ դիտական եւ տեխնոլոգիական ինչ Բոլոր բաներ են պետք, հա։ Բոլոր նախադրյալները կան։ Ախր պարոշիկը նախադրյալները միշտ ամենակարևոր տաղանդավոր ազդում է։ Տեսեք դուք, ես պլյուսի վրա եմ աշխատում տարիներով, ինչ կարելի անել։ Դուք ասում եք ինչը չկա։ Մինուս, հիմա պլյուս մինուսն ենք անում, էլի։ Մինուսը հիմա որ մենք ստացվում, որ ես այո, հիմա մարդկանց ասում ենք ներդրեք այստեղ այդ առևտրի կենտրոնների փողը դրեք, որտեղ կուտակումը կապիտալի եղել է։ Կապիտալը կա, փողը կա։ Հիմա պետք է տեղափոխվել այս ոլորտներ, իմ ասածի մեջ կատեգորիկ պահանջ։ Եթե ուզում ենք ապրել, պետք է այս մեր կյանքը փոխենք։ Եթե ուզում եք դադարենք մեռնել, վերջանա։ Ուրեմն այս մենք այդ ալտերնատիվի առաջ ենք, պատերազմը ցույց տվեց։ Ուրեմն դե շարժվենք, Սերգեյ ջան, ես բան չեմ ասում։ Ես համաձայն եմ ձեզ հետ, ուղղակի։ Բայց գործարան քարամշակում էլ կա։ Օրինակ ասեմ, եթե մերս ես գիտեմ, որ Ստրոմաշի Գյումրվա գործարանը ունի մետաղների մշակման հաստոց, որը որակի իմաստով իտալականներից լավն է։ Հիմա ինչ է կառավարությունը, բիզնեսը, հայրենագիտները, դուք, ես այս ձևերով ասում ենք, այստեղ մեջտեղ ենք բերում եւ ունենում ենք նոր Հայաստան։ Այս իմաստով արդյունաբերությունը, գիտությունը պետք է վերականգնվի, իմ ասածի մեջ պայքարի ջիղը կա։ Այո, ասում եմ ինչ կա, քաղաքագետ եմ։ Լավ բաներ եք ասում, ես բան չեմ ասում։ Ուղղակի որպես ուղղակի ոչ բան իմաստ քաղաքացի իմանալով մեր կարողությունները հասկանում որ դա շատ բարդ կլինի շատ դժվար է դժվար է մոտավորապես նույն բանա ոնց որ մենք ունենք կուսակցություն ճանունները չեմ ասում որ ասում վերջ Նախճեվանը վերադարձնելու ենք հեսա Ղարաբաղի վերում սա Հայաստանը բանովան դա մեծ հայտ շատ լավ ականջաճա դզում ակոպիտոս ես բայց ինչպես նույնն էլ դա ես վերացական բան չասեցի ես որ ինձ համար վերացական նրանք վերացական ուրիշ ոլորտ են ես ասեցի կոնկրետ այսօր ինչ կարելի անել դուք պատկերացնում եք այս իշխանությունը այսօրվա կամ թե քուս նախկին իշխանությունը իրենց մտային ունակություններով իրենց արժեքներով իրենց մասնագիտական այսպես ասած բանով հա պոտենցիալով այդ ինչ որ դուք ասեցիք անեք մենք զիբիլ չեն կարող մաքրել հասկանում եք հիմա մենք կանգնել ենք ալտերնատիվ պատերազմն ապացուցեց որ մենք աշխարհում տեր չունենք ըստ էության բարեկամ չունենք հիմա կամ մերչանում է կամ շարժվում են կարծում եմ որ ալտերնատիվը մեզ շարժվելու մի հատ էլ շարժվելու կողմնակից եք եւ մեզ համար այդ որ ասիք ռուսաստանը ես դրա հետ համաձայն չեմ մենք քաղաքական հնարավորություններ ունենք բազմավեկտոր բայց ռուսաստանի հետ հարաբերությունները պետք է ճշգրտվեն քաղաքականության ֆինլանդականացում կա դա պետք է աշխատենք այո ես ռուսներին առաջարկում եմ մեր իշխանությանն էլ քաղաքականության ֆինլանդականացում երբ դուք ռուսաստանի հետ ունեք
գործընկերային լավ հարաբերություններ, բայց բալանսն այնպես է քաշվում, որ արմուտք դետել ունենում եք լավագույն հարաբերություններ։ Մի հատ է նոր չուն ասեմ, կոնկրետ բան, մենախոսության չի։ Ես պայմանավորվել եմ Հնդկաստանի պետության դեսպանի հետ, ուրբաթորը հանդիպում ունեմ, և այն նախագիծը, որ կա Հայաստանը, ուրեմն քննարկելու եմ, այդ իրենք հիմա կիմանան ինչի համար։ Պայմանավորվել ենք ժամը 12-ին իր հետ դեսպանի հետ հանդիպումն է, և ուսակցությունը խոսելու ենք հստակ մշակութային քաղաքգրթական այդ եզրեր բաներ կան, բայց գլխավորը այն հաղորդագրությունը, որ եղավ, ուրեմն Իրանով Հայաստանը որպես միջամցիկ դեպի հնդկական ճանապարհ դեպի Եվրոպա հաղորդագրությունը եղել է, ես որպես կուսակցություն գնում եմ ներկա իր այդ հարցը քննարկելու եմ, ճիշտ է, սխալ է, գիտեմ որ ճիշտ է, այսինքն կոնկրետ, այսինքն սա ռուսաստան-ֆինլանդականացում, սա Հնդկաստան ճանապարհ, սա պարսիկներ Իրան ճանապարհի հետ, դեր ճանապարհը բացվում է։ Մենք ունենք ռեալ մի հատ պատկեր, մենք կախված ենք 90% Ռուսաստանից, և Ռուսաստանը չի ուզում, որ մենք զարգանանք։ Տոկոս ով է հաշվել։ Ես սխալ եք արել, սխալ թե։ Ես միշտ ցույլիկ եմ եղել։ Ես նայեցեք, դուք քաղաքագետ ասեցիք, ես առաջարկում եմ մարդկանց, որ հրավիրում եք, ուրեմն լսեք իրենց։ Չէ, ոչ չէ, լսում եք, խնդիր չէ, ես քաղաքագիտության դոկտոր պրոֆեսոր եմ և աշխարհական ճավերաբերյալ ատենախոսություն եմ պաշտպանել, ինձ հետ։ Այսինքն դուք ասում եք, լսեմ ուրիշը։ Չէ, չէ, լս, չէ, ես ուզում եմ ասել, որ քաղաքագետ դուք ասում եք, մարդիկ գալիս են, ես պրոֆեսիոնալ հետազոտության արդյունք եմ ներկայացնում, այսինքն իմ գործը տա է, բժշկին տա է, ձերն էլ սա է, և երբ խոսություն առաջացնել, հա, ես ներկայանում ասում եմ, ուզում եմ ասել, սա իմ աշխատանքի արդյունքն է, հետազոտության։ Այսինքն դու ուրեմն իսկապես ինձ բացատրել, եթե այ վաղը մտնեք պարլամենտ, Հայաստան, տեսնեք, որպես նոր կուսակցություն, մոտենում եք այդ վարչապետին, ով որ գրել է այդ պահին, ասում եք ինձ ուղարկի բան, Հնդկաստան գնամ, բանակցեմ, ասում հա, գնա, չէ զարմանալի ասենք, դա դա չի է, էլի։ Վարչապետը չի ուղարկում, պարլամենտն ուղարկում, վարչապետին։ Մի խոսքով։ Հա, այսպես, դեղ ուզերություն ենք, չէ, որ նաղելն է։ Ուղարկում են, դու գնում եք, ու դա նորմալ է, հա, ասենք Ռուսաստան զանգ չի լինում իրան, չեն ասում եք, դա ոնց է գնում, բա առանց մեզ։ Մենք իրենց հետները ստանում ենք, ասում ենք սա շատ շահավետ, առաջարկ իհարկե ձեզ էլ է պետք, ուրեմն բալանսի քաղաքականությունը թույլ է տալիս, ամեն մեկս մեր օգուտն ունենանք, բայց այստեղ մի կատեգորիա ենթադրենք, X-ը Ռուսաստանը չէ, որոշել է, որ մենք մեռնենք, մեռնենք, հետևաբես մենք ճանապարհ պետք է որոնենք, և այդ տոկոսները պետք չի ասել, ասեք, չէ, հիմա դուք մարդկանց հարավերում լավ են նեղում եք, ես ձեզ եմ նեղում, Բայդենը, ուրեմն Բայդենն եք էլ շարնակել, հիշում եք բանը, մենք ենք մեր սարերը աշխարհումով կան, մենք կանք, ավստրիան կա, ավստրալիան կա, մնացած հերիք են, տեսեք, հիմա գեներացնելու համար, հիմա վարչապետը կանի թե չէ, եթե խորհրդարանում կունենանք թիվ, կոճակը չենք սեղմի, եթե չի անի իրեն համապատասխան, եթե կանի, ուրեմն կսեղմենք, այսինքն քաղաքական կյանքը խորհրդարանում կաշխուժանա, ընդ որում կարող եմ բաց տեքստով ասել, որ հիմա էլ ես կառավարության օգնում եմ, ինչ կան հնարավորություն ունեմ, օգնում եմ իմ հնարավորություններով, իր չափերով, մենք այո մտած քննարկում ենք, ասում ենք, և այդ առաջարկել եմ իմ ընկերը ինձ թույլ է տվել արտգործ նախարարին և տեխնոլոգիաների նախարարին հրավիրել են, որ բացմանը կան, որտեղ դա ֆուրոր է համաշխարհ, կտեսնեք 20 ուղղություններով հետազոտական արդյունք արտադրություն իջեցնելու, այսինքն մենք եթե տրամադրվում ենք պոզիտիվ աշխատանքի, դուք օգնում եք, որ ես ընտրվեմ իմ կուսակցությունով, ես օգ ձեզ ասում եմ, ես հնարավորությունն ունեմ, և այսպես էլի, մենք եթե պոզիտիվ աշխատում ենք, ստացվում է, բայց եթե պիտի կանգնենք չեի վրա, չէ, չէ, վրա չեմ կանգնի, ճիշտ ասացեք, ուղղակի բանավեճ ձեզ չեմ, հա, ես հասկանում եմ, ես էլ, բայց ասում եմ, դա դիտա, որ ցույց ու հարց չկա, բայց ո՞նց, կա, դաժան աշխատանք է պետք, դաժան, անզիջում, գիշեր, ցերեկ, բոլոր իմաստներով, բայց եթերը մի խնդիր ունի, ձեզ խնդրում եմ, չնայած դուք դա անում եք, նպատակով կամ չէ,
փոխեք ժողովրդի այդ հոգեկան վիճակը մի ծանրացրեք, էլի։ Լույս կա, ես ասում եմ լույսի տեղերը, որը ես գիտեմ, շատը դուք գիտեք, ես փոխենք վիճակը, եթե չենք կարող, վատ է։ Եթե ես հատուկ եմ, ես կանչ։ Գիտեմ, բոլորը լացաստում են։ Հայ, պարոն Շինյանը միշտ էսպես օպտիմիստ է, դրա համար եմ կանչ։ Այո։ Իմ դամարությունը բարձանա, սիրելի հետևորդներ։ Ես սիրողն եկ եմ։ Հա, միանգամից չմերժեցի կա։ Այսօր։ Լավ, հիմա ձեր կուսակցության, որը որ սերվիտի մասնակցելու է, չէ՞։ Ահա, հաստատ։ Ահա, քիչ համնում է ես կուսակցումս դնեմ հոլս։ Եթե չէ, բացի ինչ պետք է գրեք, մենք գրելու ենք քրիստոնե ժողովրդավարական կուսակցություն։ Դե ինչ պետք է գրեմ, բացի ես գրեմ։ Հիմա այդ է։ Լավ, ինչ քիչ քրիստոնյա ժողովրդավարական, այսինքն դա հապաղում բացեք, էլի։ Եսի հապաղում չեմ բացում, դուք ձերը բացեք։ Ձերը ես բացեմ, որտեղ մեր մշակութային առանցքը։ Այդ հապաղություն, հա։ Մշակութի չէ, առանցքի վրա է մեր ժողովուրդը, մեր մշակույթը գոնե չես մաշտոցից սկսած կոմիտաս եւ այլն քրիստոնեական մշակույթ է եւ հետո այս ռաբիզը չեմ ասում, չէ՞։ Այդ կուսակցությունը ստեղծվում է մեր առաջարկորդության այն պատկերացման մասով, որ մեր վերաբերյալ գերմանացի Լայբնիցն ասել է, գիտեք ինչ է ասել։ Շատ հետաքրքիր է, ասում է Մովսեսի այն մարգարեությունները, որ կա դրանց տողակը տակերում կամ մեջ, ապացուցվում է այն միտքը, որ մարդկությունը ծագել է Հայաստանում եւ մարդկային ցեղի վերակազմությունը լինելու է կամ լինում է Հայաստանում։ Եթե ասում եք գերմանացի խոշորագույն փիլիսոփա, ձեր նման ձեր ոչ ով այդ փիլիսոփա անտարամաբանը 17-րդ դարը, երբ ես չկար, հարդյուման, որ ժողովուրդը շատ գիտի, գիտեք ինչ ասում։ Ասում է Աստվածաշնչյան այն պատկերը, որ Հայաստանում է վերականգնվել կամ վերականգնվում է մարդկությունը, ջրհեղեղից հետո դա նկատի ունի, եղել է Հայաստանում, էլ չեմ ասում, ուրեմն Ղևոնդ Ալիշանը, դա հայը չեմ ասում։ Պաստորը, դուք մեր պատմությունը մնա քրիստոնեություն։ Չէ, չէ, քրիստոնե չի, առաջագործություն ասեցի, աշխարհաստեղծումը, եւ ես առաջարկում եմ մեր հիմիկվա լսողին, ընթերցողին իմ համար Վահագնի ծնունդը խորենացու մոտ կարդա, առաջագործության ամբողջ հայ ժողովրդի պատկերը կա։ Մանավանդ որ հեթանոսական մշակույթներն եք վարիցում նամենակ։ Ուրեմն ես բոլորը դրված է քրիստոնա ժողովրդավարական կուսակցության փիլիսոփայության մեջ, սա լինելու է քաղաքական կառույց, մշակութային հենքի վրա եւ գաղափարական կուսակցություն, եւ մենք պարտադրելու ենք քաղաքական պայքար ընդրաշավում որպես աճ կենտրոնի կուսակցություն, մոտավորապես այնպիսի կուսակցություն, ինչպեսին Ավստրիայի ժողովրդական կուսակցությունն է, կուրցի, կամ Բավարիայի քրիստոնեական սոցիալական միությունը։ Ես չի որ ես այն դեպքերը գիտեմ բոլոր այդ կուսակցության։ Դե հիմա ես ասում եմ, դե մտածում եմ, որ այդ բոլորը գիտեն։ Ընդհանրապես պետք է Հայաստանը այդքան կուսակցի։ Դա գիտեք, ապրանքի նման մի բան է, հիմա պետք է որ այսքան ապրանք տերում են, ապրանքի մի մասը վաճառում ու սխլամի նման թափվում են։ Հիմա բացարձի է քարը։ Առանց խորհրդանական ռեսուրս են դեպի չհասնում, աբսոլյուտ։ Ճիշտ է, բայց առանց դրա չի լինում։ Մեքենան խորհրդանական պետության ենթադրում է գաղափարական քաղաքական կառույցներ կուսակցել։ Պետք է մեզ այդ կողմը։ Պետք է առանց դրա։ Հա, այդ ուրիշ է, Սերժ Սարգսյանը պիտի ասակի չի փոխեցրել այդ տղան։ Դե որ վերադարձրի։ Դե ինքը չվերա, դե հիշում եք խոսքը, որ ասում է անցումին ձերին չեմ փոխում։ Հա։ Այդ ինքը անցումին, երբ որ ուզեց մի ժամկետը կատենցիան դրածնել, ցույց տու միատել մնա, ձիերին փոխեց, գլուխը ճարտեց, վիզը ճարտեց։ Հիմա սա ունենք, այն ինչ որ ունենք։ Լավ, մի էսպիսի ստը, չի նա սուպեր թե ճիշտ էր, բայց կար միշտ օթուն կախված էր մեր մոտ ինչ որտես գաղափարներ, չէ՞։ Այ Ղարաբաղը որ կորցեցինք, Հայաստանը կորցնենք, ասենք։ Դուք համաձայն եք այդ պատճառով։ Ես դա սխալ եմ համարում, որովհետև Ղարաբաղը Հայաստան էր եւ մի մասը կորցրել ենք։ Ղարաբաղը Հայաստան է, Ջավախնել է Հայաստան։ Ուրեմն մենք մեր մարմնի մի մասը կորցրինք։ Բայց Ջավախը չեն կորցրել, Ջավախը։ Չէ, մի մաս Արցախն ասեցի։ Արցախի մի մասը կորցրել։ Որևէ չի արվում ասամ։ Եվ այդ գիտակցումը ինքը ծածել է, չէ՞, Ջավախը։ Չէ, դե Ջավախը տնենք կողքի։ Այո, հավես չկա։ Օրինակի համար ասեցի, օրինակի համար, հավես չկա։ Հիմա ինչն է, մեծ վեցեն մտանությունը, որ կարծես թե երբ որ ես
պետությունը ստեղծվել, Լևոն Տեր-Պետրոսյանը համառորեն այս երկրը անվանեց Հայաստանի Հանրապետությունը, դիմախոսներ կային, ասում են դերեք դրեք Հայաստան, այդ անունը որ տարածվի, առանձնացավ, մարդիկ մտածեցին կա Արցախի մի առանձին պետություն կա, բայց դա ասենք մի Շիրակ է, դա մի Գեղարքունիք է, մի մաս կորցրինք, և թուլացանք, խիստ թուլացել ենք, ես ասում եմ դրա համար, որ մոդեռնիզացիա անողները ժամանակ չունեն, շատ արագ արդյունաբերություն, տնտեսություն, գիտություն պետք է վերական, կանենք թե չէ, մեր գործն է, հիշում եք խոսքը, խեղդավողի փրկվելու գործը իրա գործն է, ուզում է խեղդվել, բայց կարծում եմ փրկվելու ենք. Բայց փառք Աստծո, Աստված դա իհարկե, բայց այսպիսի մի բան, հիմա դուք համարում եք, որ իսկապես 100% կորցրել եք, թե միգուցե դիվանագիտական, չգիտեմ, ժամանակի մենք կամ էսի մի միգուցե ինչ-որ բան վերականգնվի, ստատուս լինի կամ կպնի հայտ, ինչպես եք տեսում նա զարգացումը? Ես որ մենք պայքարը չենք կարող դադարեցնել և մենք պիտի շարունակենք, այս տվյալ պարագան գոնե որ լղիմի վերականգնման հարցը պետի տանենք առաջ անպայման համանախականներ, ինքնորոշման իրավունք։ Դա տեսականորեն հնարավոր է։ Գործնական 90 թվերին էլ ասում են հիշում եք են հնարավոր չի։ Ասենք պիտի տրամադրվեք անեք, նաև ես պիտի անեմ։ Մենք դուք ես այլ մենք սկսեցինք Հոխոսքը սկսել են։ Արդյոք ես նվալեմ են մարդու, որ կարող է։ Ասվածաշուն չին չէ ասում, սկզմիս բանն էր բանը, մենք առաջին բան ասեցինք, միտն ասեցինք և պիտի գործը գնա։ Ես բան եմ էլի գիտեի։ Դե, այդպես է, ուրիշ կերպ չի լինում, միտքը եթե եղավ լինում է մնացած է։ Շնորհակալություն կոմպլիմենտի համար։ Արցախ հիմա վերքերը պիտի բուժվի, բնական է, բայց միջազգային, հիմա տեսեք մենք ինչ վիճակում ենք, պատերազմի արդյունքը բացասական է մեզ համար, նման պայման, օրենքով, որպես օրենք ընդհանուր, դիվանագիտությունը և միջազգային իրավունքի կիրառությունը նման վիճակում, խիստ պահանջը մեծանում և պիտի արվի, հիմա դիվանագիտության և միջազգային օրենքի կիրառման մասին է խոսքը շատ արագ։ Ցավալի նա, որ այն ժամանակ, երբ որ մենք հաղթողի պայմաններում էինք, չէինք կարող դիվանագիտություն բանեցնել, հիմա այն ժամանակ կարող ենք, չգիտեմ, հա կարող ենք, մենք ունենք հիմա, ես ոչ մի առի, չէ, ես ունենք, մենք ունենք լավ դիվանագետ նախարար, ես դա ձեզ կարող եմ ասել, այո, և որ ասիք է կառավարությունը, չէ, ես չեմ, ես կողնակալ մարդ չեմ, ինձ համար հաշիվ չէ, ես գիտեմ, դամար մավատում, ոչ է վախենում եմ ասել, մենք ունենք տեխնոլոգիաներ և այն վերաբերյալ, այդ շատ լավ նախարար և շատերը, մի քանիսը կան, որ շատ լավ նախարարներ են, այո, առաջի հյուրն եք իմ, այո, որտեմ նախարար լինել չեմ ուզում, պաշտոն չեմ ուզում, որ ինք ենգնի, ես տեղը լինել։ Պաշտոն եմ ուզում։ Եվ այսպես կարող ենք ասել, որոնց մի քանիսի հետ իմ հանդիպումներից ունեցելում լավագույն տպավորություն, դե դա տպավորություն է, բայց ես գիտեմ նաև երկրորդը, երբ որ տրամադրում եք, քաղաքակետը, այն մյուսը գործում է, եւ որ գլխին տալիս եք, այն երեխի նման է, նա այլ երեխին հիշեք, չէ, փոքրուց ասեք, վատնես, դրանից ինչ դուրս կգա, մենք պարտավոր ենք դա անելու, մնացածին թող փոխեն, ես շատ լավ եմ եկանում, ես շատ ուրախ եմ, որ իսկապես դեցի, ես ոչ մեկի տեղի վրա չունեմ, դրա համար եմ ասում, դա դրա համար է, չէ, չէ, դուք դեռ ունեք, եթե անգամ չմտնեք էլ պարլամենտ, տեսությունները առաջ քաշում, որը խելոք մտքերա գեներացնում, ասենք մենք հետ լսում ենք, օքեյ, լավ, հետագա զարգացումները ինչպես եք տեսնում, մենք տեսնեք իմ հետ ինչ է կատարվում էլի ստեղ, տեսեք, այդքան բան է կատարվում աշխարհ քաղաքական, մենք հենց որ իրար միս ենք ուտում, ասենք, բրծանք, ի՞նչ բրծանք, հենց բրծանք, ասեմ, կուլմինացիան անցավ, երբ որ գեներալների պուտչը եղավ և ոչինչի չհասան, բրծավ, հիմա ես շոումեն, բիզնեսմեն և գեներալներ ու փայլուն, որ հարցազրույցներ են տալիս, 4 օր էլ կխոսենք վերջանա, ոնց որ է 10-րդի միտինգները բրծավ էլ է, դելի շպետելն է, հիմա մենք մտնում ենք նոր փուլ, դաժան, պայքար, Հայաստանի վերականգնման։ Դա քաղաքագետի տեսակետա, կարծիքա։ Այո։ Լսեցիք, սիրելի։ Եվ եզրակաց, ուզում եմ ուշադիր լինեմ։ Ուրեմն լավ, մեր
ծրագրի բաց տրական իմպուլսներ են պետք։ Մեր ծրագրի ամենակարևոր այսօրվա մեսիջը, հաղորդագրությունը, խոսքը, դա է, որ մենք մտնում ենք նոր փուլ։ Եվ դա պայմանավորված է ինչով։ Մեր տրամադրության փոփոխությամբ, հակագրոհի տապալումով։ Չէ, այ որ փուչը չեղավ, հա։ Այո, չէ, դա կուլմինացիան էր։ Հիմա փոխվեց, սկսել է փոխվել օրենսգիրքը։ Օրենսգիրքը։ Հա։ Եվ նաև ընդդությունների գնում եք մի քիչ ավելի ազատ։ Ինչ հետաքրքիր է, ես հետ եմ մնացել իրադարձություններից, որովհետև չեմ կարողանում այդքան ինֆորմացիա մարսեմ, բացում հավես չի ուղակի, իսկապես։ Դրա համար կանչում եմ մարկանց, որ այդ ամեն ինչը գիտեն եւ դրա մասնագետն են։ Համ ինքս եմ նանում, համ է ձեզ եմ ասում, սիրելի հետևորդներ, որպեսզի այդ ամբողջ ինֆորմացիան չաղաք, չկարդաք, բան ֆեյքերը, ճիշտ դուրերը եւ այլ, խնդրեմ, նայեք իմ ալիքը, գրանցվեք, կական չեմ մարկան, դեն կոնսպեկտավորի դասախոսինը, կտա, մենք էլ գուտենք, վերջ, ես դրան համաձայն եմ։ Իրական համաձայն եմ, շատ շատ հետաքրքիր բան ասացիք։ Լավ, ասիկ ուզում եք հավիշը պրծավ, հիմա բաղարմյան փողոց ունի բաց։ Ասի կարծես թե ես ներեմ չէ, ձեն չեմ հանի, թող մնան իրենց ծավալ, այն յուր դերով։ Չէ, չեն կապ կենտրոն գնանք, լավ, հա։ Չէ, Բաղրամյանը բացել են։ Մեզ լավություն են, Բաղրամյանն աշխատում է։ Դե իմացանք այսօր։ Ուրեմն անտեղ։ Ուր եք ախրի, շուտ գայք, ուշ եք գտել։ Ասա ես եմ մեղավոր։ Պրծավ է, այսինքն չի նշանակում պայքարը վերջացավ, իշ որ կուլմինացիա, չէ, սյուժեն ոնց է կուլմինացիա այդ։ Հիմա Ընդրաշավի Հայաստանը մտնում է Ընդրաշավի պայքարի մեջ, կարևորը ուղղորդվի եւ քաղաքական պայքար լինի։ Բայց չէ՞ որ իրաց ձեր ռեսուրս կա, մեդիաները։ Դեժը մեր ժողովուրդն ապացուցեց, որ կներեք, թքած ունի այդ ռեսուրսների վրա, նա հեղափոխություն է արել։ Մեր ժողովուրդը 18 թվի ուրեմն մայիսի 2-ին համամոլորակային գործատուլ է արել, հիշեք, աշխարհում ոչ մի ժողովուրդ չի արել։ Դրանց նաև հաշիվը, պարտված պետության ղեկավարը պիտի հրաժարական տա, ժողովուրդը դեմ կանգնեց։ Նաև Ռուսաստանի հեն բաները, որ կան, չէ, այստեղ պաշտոնական էմիսար հայեր, որոնց ես մանկուրտ եմ անվանում, գիշերցերեք կռում են երկրի վրա, եւ ռուս վերլուծաբաններ հայտի չագերտներում անմիջապես չէ պարտված երկրի ղեկավարը հրաժարական պետք է տա, որին դեմ եղել, մի բան ասեմ այստեղ։ Այն դեպքում, երբ որ Ստալինը պատերազմը սկսվեց, դուք գիտեք, կունցեվո էր փախել։ Հա, փախել։ Գնացին Խաբյուրի անդամները, վզից բերնեցին Բերին դրին, ասին, «Էս վիճակով պետության ղեկավար չի կարող հեռանալու»։ Ես էլ եմ ասել, «Էս վիճակով չի կարող»։ Իրենք Ռուսաստանի փլուզումը կանխում են այնտեղ, ընդունում են, որ Ստալինը ճիշտ էր, այստեղ խրախուսում էին, որ էս լինի, բայց թե այդ ոչ թե կառավարություն, որ ներս մտան, բան չկարողացան անել, բացի, հա, այն միտինգներ բան չասեց։ Դուքի մուխի կոխեցին բան ջի։ Հա, այսինքն մանր ճեպկիրություն։ Դուքին ավրի թանգա, տղե։ Ճեպկիրություն արին, ուրիշ ոչինչ։ Հիմա մենում է, մենք գնանք առաջագործություն։ Լա, ու մեկ տես դու վարչապետ, այս վարչապետից հետո։ Դե տեսնու՞մ ինչ ու։ Գիտեք, դա խորհրդարան այդպես չի կարող լինել։ Խորհրդարանում ով մեծամասնություն կդիդի նա կառաջարկի տեխնացուն, մնացածները եթե գուզեն բավորհաներ եղան, ի՞նչ են ներ, ես կօրենքի կողմն եմ, եթե օրենքով է ոչ թե խախտումով, օրենքը բերեմ օրենքի։ Դե զմալ օրենքն է կարևոր, թե իրավունքը։ Իրավունքը բխում է օրենքի, օրենքը բխում է իրավունքից։ Բա իրավունքը բխում է օրենքից, չբռնվեց, չէ՞։ Եկ այդ ենգենգենգոմ ես կամ ձկան նման։ Չէ, չէ, իրավունք ունենք մենք պետություն դառնալու, օրենքը պետք է բխի դրանք։ Պետություն դառնալ։ Մենք ուզում ենք պետություն դառնալ։ Ես ուզում եմ, դուք ուզում եք։ Դե քանի հոգի, երկու հոգով որ ուզեցեք ես ձեր հաղորդումով կփոխեմ։ Բայց երրորդ հոգի հայ որ գա արդեն համբուսակ։ Չէ, մենք դեր համար իրենք չկանչեք։ Դրա համար հա։ Եթե մենք մերակ երկուսով ենք ուզում, նորը, նրանց մարդը։ Չէ, շատ շատ կա։ Չէ, դուք տեսեք, 100 տարվա ընթացում առնվազն 2 անգամ, 3 անգամ շանս եղավ, չէ՞, պետություն ստեղծելու։ Ու ամենակամ սայթակեցինք։ Չէ, սայթակեցինք։ Մեզ ուժ, մեր հակառակորդները շատ են ուժեղ։ Շատ են ուժեղ եւ ունեն գործակալական ցանց։ Առաջին հանրապետությունը կարսը կրվով չի հանձնվել։ Հանձնել են։ Ես Արցախում եմ, լսում եք ինչեր են եղել եւ այլն։ Բայց դա հաստատ արի ձեր կարծիքով։ Նաեւ
Naiv. Vorodev, iete, vonce, Levon Shanti meče, ce ingat, iete amroce nekis, nersi chilni, ce chilni, întâlnește vonce, iete ima care tuk normal, cartume, șat normal, întâlnește care van dispete, ane, șat, șat, baira. Galat ca da. Galat ca ne. Iete ce, iete ce, na, hajo guciunui, ce este? Ha, baira. Nu ne. Mima dramar, meng piti coordonat nerivera așchaten, că mi-e care vor Rusastani, e tarabel, ciuner, balansi piti bine. Tarazui. Mașina mea lasă, ce balansi, că bine. Nor, ce, nu scuzeți, vor reca. Nor, ca ar chies pe sasat, meș, haradul. De necând din bani, eu o inch heraf, Rusastani vor reuși la padge. Iren ci padge, Turcia e gorzul ei. Turcia e gorzul are. Ai mai Turcia e gorz. Rusastana, Turcia, Pakistana, ba, menți și care încălnește. Amenești care încălnește. Dar anți care au un conflict sarcen, care au un ce sarcen. Băți men cu zmen. Ai vorbit pe conflicta ba, nașe, care da vorbit. Da, așa, bala. Mătai nu ughegi, ughegi așchatan care vrea. Et pe tot ce ne hamadelvog șaher, ev hakadelvog șaher. Tu kishe vor Rusastana, ir cu ancam Pakistana kisele. Se langlea țuiet. Urăm ne rang ambochovi ce vor ira rete. Ne te va pese spolor, hașul neng. Tu ca să mergi vor hor direct, te vei arbatul, la hor te ce te vei. Și pe sume în hor te vei. Tu asa țic vor bec bec. Eu sunt ce hor ce asa o cnume, e hor ce. Eu nu vor o cnume, te amare, e sorin. Heta să o cnume și una bere. Da, mă rezolv. Ce te. Caroren cavele vatele, ne lași iar. Ne mai te sec, caroren cavele. Da, da, miști pa. E vor azi ne nazgai. Aș pa să-mi betare nazati. Ha, baiet, gîtent te amen ancam azgan jour întrvi avel lave petil nici kine, caro avel vate line, dar am herkov. Ima aveli vate ci, Vorakov. Ce, herke ce? Vorakov, miguse martkain Vorakov lavna, baiet alu arciunavec. Pe tu ciun necek najan, baiet arciunavec, ci kerst vaz martike, ne deranci șubek. Vichak ne vate. Viciac ne țană în mici azgaie ni mastor, de la Hamar Hamar. Hamar e mastor, mici azgaie ca nivor sa rusa sta mi-o tu. Mi-e carivne. Uleme, mi-e vocea de pe jale. Mi-e anasem. Ce, mi-e carivne, mi-e vera carivare. Se vor, mi-e carivne, mi-e că e chirgir, corțele, e mi-e johurtin. Mi-e tas milion haieng. Mota pe set pe sasemen. Ce, tas milion. Ca gheduciun unii azgi Hamar Hamban, zev. E ta țanțain pe tuciunne. Spiur, chevalem, vor asemen, dar nu aș vrea să-mi micici. Vorbesc ցանցային պետություն, կարող ենք ես մի հերրախոսով կազմակերպել նույն ռոպեին աշխարհի հայության. Ես կարող եմ օրինակ ասել, որ հիմա ասեք անտատ ինչ կարելի է, բայց արածով. Պատերազմի ժամանակ ես հերրախոսով ես մոբիլիզացրել եմ Եվրոպա հայությանը, Մոսկվայի եւ այլն, նույն օրվա ման նույն ընտրի վրա. Ես համաձայն եմ, բաները չասեմ, եթե հետո ցես ցույց կտամ ման։ Ես համաձայն եմ։ Այսինքն մտա ուղեղ աշխատեցրեք, գտեք էլի, ու դերասանությունը ո՞նց է։ Սենար տեքստը կա, մտածի արա, չես կարող մի խաղա։ Չէ, չէ, այ տեսեք, մենք երբեք մեր ռեսուրսը չենք օգտագործել հաստատ։ Դեպի։ Ոչ հասարակության ռեսուրսը, ոչ ընդհանուր հայության։ Հիմա իշխանություն, չեմ ասում սակ, ընդհանրապես բոլոր իշխանությունները, որոնք ասենք Կիրովակարի տրանսպորտի հարցը չի լուծել մինչև հիմա, չգիտեմ, կազմակերպել են, ասենք։ Դրա համար էլ վաղաժամկետ ընտրությունների են գնում, ծախողվել են։ Կարա դա այտենց կազմակերպի ու ձեզ կձեր կարծով հիմա կգա ինչ-որ մի ուժ, որը կկարողանա ամբողջ։ Այո, կարծում եմ այդ բոլոր դեպքում Սերգեյ ջան պիտի սկսվի։ Հիմա տեսեք ինչ, հիմա հա, հիմա տեսեք ինչ կա։ Հա ժողովուրդը պիտի իմանա, որ աշխարհում ամենա վատորակ, հա, ծովահրեշ Հայաստանինն է։ Դա շատ դաժան եւ անզիջում պայքար է մղում իշխանության ու պետության դեմ։ Դրա համար այս անգամ շրջադարձ պետք է փակակցերը, ով որ գիտի քաղաքացիություն դո կարտա։ Հիշու՞մ եք ծովահրեշը իտալական։ Հա, բայց հիմա իսկ հիմա ով է այդ։ Դե դուք բոլորից լավ գիտեք։ Քեզ բան, ու մենակ Ռուսաստանն ու Թուրքիան չեն կարող պատահել ուրիշ դեպք։ Չէ, ծովահրեշ ուրիշ բան, եւ ներս նկատում եմ։ Երկրում պետք է օրենքի դիկտատուրա, իրավունքից փախած։ Ոչ մեկը չպետք է պլստա օրենքից, առաջինը գլխավոր դեմքերը։ Ոտից գլուխ պետք է ռեֆորմի ենթարկվեն, փոխվեն եւ այլն։ Այսինքն, այսօրվա դրությամբ մենք այդքան մարտահրավեր ունենալով այդ ռեսուրս ունենք։ Մենք գիտեք, այդ տարբերակը դժվար է ասել, մենք կանգնած ենք դժվարակույն ճգնաժամը հաղթարելու ճանապարհի վրա, ուրեմն մենք պարտվել չենք կարող։ Դա իսկ արտագաղթ է։ Ինչ արտագաղթ, ներգաղթ։ Հա, հիմա ներգաղթ ալու։
Լինում է։ Եթե խոպակ։ Եթե լասեք ես ուրախանամ։ Չէ, որ ես էլ միամտ եմ ասեմ, իմ ամերիկ, բայց ես որ ձեզ մոտ եկա, ամերիկուհի եկ էլ մեր հայրենակիցներ կուսակցություն ես խոսում էինք։ Ուրեմն կարևորը հիմա, եթե դա չի, կարևորը դրանց ներդաշնակ աշխատանք ապահովելն է։ Իսրայելը ո՞նց է անում։ Գալիս են ամառը հանգստանում։ Իսրայելը սպոնսոր ունի։ Ունի հրեաների մասին է, գալիս են մարդիկ ամառը գնում են, նրանք այդ ներգաղթ, արտագաղթ, Իսրայելը սպոնսոր ունի։ Ես ռեսուրսի տեղ եմ ասում, երեխա շատ պետք ունենալ, հույսը դնել նրանց վրա, մեր այն վատ մարդու նման տղամարդու, հայացքը հարևանի կողմ չպետք լինի, ինքը պետք իր տունը կարգավորի, պիտի լինի։ Ես լրիվ համաձայն եմ ձեզ հետ, բայց ճիշտ ասած մի քիչ հայություն անեմ էլի, մի քիչ թերահավատեմ, այսինքն ոչ թե նամա որ չեմ ուզում որ լինի, չէ, ես առաջինը շատ կուրախանամ, դեռ ավելին, դու որպես այսպես դասախոս, որպես պրոֆեսոր, որպես բա ավակ, այսպես ընկեր, եթե անգամ մի բան ասեք, ասեք Յորժ ջան, եթե եկալ տան լվա, լավ կլինի, ես պատրաստվում ձեր բաժակները կլվամ, կամ ենք բանկ օգնեմ էլի, ինչ որ բան կանեմ, հա, այդ է, հարց չկա, ինչպես անել չգիտեմ, գիտեմ, որ պետք է ինչ որ բան անել, խնդրեմ մի քանի բան։ Ես ծերիմացած հայերից չեմ ասել, ես ունեմ իդեալ, ձեզ էլ եմ առաջարկում, մեր լավագույն արքաներից մեկը Արտաշես մեծագործը Տիգրանեցի պապն է, որը երկիրը ստեղծեց, ես բան էր, չլսեց ոչ մեկին, գյուղացուն օգ տվեց, ֆեոդալին ամեն ինչ եւ այլն, եւ մեծ սիրահարեր, սատենիկի ոնց բախծրեց, նրան էլ կողքից ասում են, արա հերոն կա սուսմենա, պարսիկ կա սուսմենա, ես ինչ ես անում, դու ասեց պարսիկն էլ, հերոնն էլ, սատենիկին էլ բախծրեց, բերեց, հրաշալի սիրո պատմություն է, չէ նաեւ։ Առաջարկում եմ ես մեկ անգամ սատենիկին փախցնենք։ Դե, բերեք։ Հա, բերեք, բերեք, ստեղ շատ լավ է, որ զրուցակիցս ոչ թե արվեստագետ է, ոչ լրագրող է, այլ գիտական եւ մենք միշտ հավատորեն ենք վերաբերվում բոլոր իդեաների, որովհետև շատ ենք խափվել, շատ ենք։ Դե մի խափվեք, դա մեր խնդիրն է։ Դե ապուշեք, ինչ անենք։ Մեր խնդիրն է, ասում եք խափվել, մի խափ։ Ես ցեզ ասեմ, մենք իրար մենք այնքան էլ հեռու չենք։ Ես վաղուց դասախոսության մի թեմա եմ կարդում, իմ ուսանողները գիտեն, քաղաքականությունը որպես թատրոն։ Դե Ինչի աս հետ ասես կա։ Քաղաքականությունը բան արեց իր համեմատ։ Բեմական ներկայացում է, կա դերասան, կա ռեժիսոր, կա սցենար, սցենարիստ։ Մենք գիտենք, որ մենք դերասաններ են, ռեժիսորն ու ապարտ չի, սցենարը գծածա չի, post-production-ի մասին հարաբեր։ Ես ես հիմա դուք եթե ձեր մասնագիտականով մտեմակ քաղաքականությանը ձեր աչքի առջև Հայաստանը կգնա հրաշալի հերանեկար սցենարի զարգացում պիտի անենք հարարչագործական Հայաստան, ես ուրիշ տարբերակ չունեմ, պատասխանել չունեմ, մենք վերագտնում ենք համաշխարհային քաղաքացիության մեջ մեր տեղը, դրանով Ռուսաստանն էլ հետաքրքրված կլինի Հայաստանի, ես գողապետությամբ նա հետաքրքրված չի, ես մխտրներով ինչ զբաղվի, այսինքն Ֆրանսիան էլ, Ամերիկան էլ եւ այլն, ինչ որ հաջողորդ եղել է որպես մշակույթ քաղաքագրություն, մենք պետք է վերականգնենք դա, մեր գործն է դա, եւ լավ բեմականացնենք այդ թատրոնը։ Շատ լավ, շատ լավ։ Լավ դերասաններով։ Աստա դերասանները լավն են, ասա ռեժիսոր ապաշնոր չլինի։ Դե դա մեր ուղի։ Սցենարն էլ շատ սյուրիալիստական չլինի սցենարը, մի քիչ հասկանալի լինի դերասանների համար, մենք էլ ենք մարդերը պետք է խաղան, որ իմանանք ինչ տեքստը ուրա բան, միզանսցենը ճիշտ գցեն եւ այլն։ Post-production-ի մասին, այսինքն երբ որ արդեն սկսենք խաղալ։ Դրա համար քաղաքագետների տեղը պետք է տակ։ Հա։ Ոչ տանտատ պատմաբան ուզեք, պատմաբան, այլ քաղաքագետ, կրթության հարց են քննում, պատմությունը պետք է զարգացվի, եղբայր, Հայաստանը առաջին ստրատեգիայի կարիք ունի, հետևաբար իսկական քաղաքագետի կարիք ունի։ Համաձայն։ Չէ, այսինքն դեղ պետք է տրվի։ Համաձայն, համաձայն։ Կան դեպքերի մտքեր, որ կարելի է Թուրքիայի հետ ուղիղ հարաբերվել, հա, առանց միջնորդների, առանց ռուսների, կթողնի դա Ռուսաստանը թե ոչ, կա այդպիսի միտում թե ոչ, եւ դա ինչ մեզ կտա։ Գիտեք ինչ կա, մենք հիմա, բայց ես առաջարկում եմ այդ ուրիշի թողել չթողելը դնել կողքի, կրկնեմ նորից այն, որ ասեցի, ենթադրենք այդ ուրիշը ով է լինի, Չինաստան, Հնդկաստան, ենթադրենք Ռուսաստան, հա, որտեղ Ռուսաստանի վրա են բևեռանում ամիջը, ենթադրենք որոշել է, որ մենք պիտի մեռնենք,
Ուրեմն մենք պետք է որոնենք այդ հա որտեղ սկզբունք տա պետք է լինի իհարկե պետք է հարաբերությունների այդ նյուներանգներն իմանան ես դրան հարևանց որտեղ շատ դժվար հարց է մեզ համար հոգեբանորեն կա նաև քաղաքական լավ հաշվարկը ես հիշեցնեմ Բիսմարկից մի դրվակ ասում է Գերմանիան որ վերելք ուներ դառնում էր Գերմանիա Բիսմարկն է չէ ասում է գիշերը նա մղձավանջի մեջ էր ընկնում երբ հիշում էր որ հանկարծ Պետերբուրգը եւ Փարիզը կարող են իրար հետ դաշնակցել Գերմանիայի դեմ, այսինքն փրկություն չկա այդ իրենց համար։ Հիմա սա պիտի նկատի ունենանք, որ մեզ համար շատ բարդ է, բայց երկրորդ մասը կա։ Մենք պիտի հասնենք, այսինքն աշխատանք պիտի տարվի այն ցեղասպանություն եւ այնes հարցերը պահելով, ու երևի թե հարաբերության մի մոդուս վիվենդի պետք է գտնվի, ինչի իմաստով, որտեղ միջնորդները մեկ է մեր քաղաքացիներն ենտեղ կամ չէ անվտանգության արձկա միջնորդները մենք չգիտենք մեր անունից ինչ են բանակցում իր այդ մեզ համար ուրեմն սա այսպես ասենք Սերգեյ ջան հաջորդին երևի պատրաստ լինեմ չեմ ուզում շտապեմ մասնագիտական ակադեմիական իսկական իմաստով աշխատանք է պահանջում այսօր բոլոր գործոնները հաշվել երբ որ ես իմ հանդիպումների մասին եւ մի օր կզանգեմ կասեմ այն ժամանակ կարողանամ ձեզ հետ ավելին ասել շատ լավ ուղղակի ես սպիսի մի բան կասեմ Թուրքիան ընդհանրեն ասում է հարց չկա սկսենք բանակցել չդնա բան եթե վերաբերվում է ցեղասպանությանը հա ամեն ինչի հրաժարվել բան անենք ասում չէ մի հրաժարվեք ասում բանը հանենք դա բաները բազաթղթերը սկսենք վելուցել է հանեն դա բազաթղթերը մենք Օսմանյան բանի լեզվի մասնակետ ունենք ունենք Լոնդոնում կա բանարան ունենք բայց իրենք կարելն է տեսեք կարելն է հիմա բաց ասեք հա համաձայնենք սկսել դա քննարկել բայց կողքից էլ ինչո՞ւ բայց իրենք ընդրողաբար են բացում դա Անգլիան չի Ֆրանսիան չի Գերմանիան չի տալիս այն ինչ իրեն պետք է հիմա պահանջվում է որ իրենց պետության ռազմական արխիվը բացեն ոչ թե Օսմանյան դա ուրիշ հարց է որը չեմ բացում չեմ բացում բայց մի բան եզրակացնենք սրանով ինչեւ մենք որպես արդիպետություն չվերականգնվենք, երբ դա շատ հնարավոր շատ շուտ իմ ասած ուղղություններով հարաբերական, մենք ոչ մի հարց չենք կարող լուծենք։ Պետությունը պիտի իր Ես ընդհանրեն ասում եմ բանակցելու մասին, բայց բանակցելը հիմա գուցե եւ դիվանագետներն իրար հետ բանակցում են, որտեղ կա երկու շերտ։ Գուցե, չգիտեմ դա ես պաշտոնյա չեմ, գուցե եւ հարաբերություն եւ այլն կա։ Չգիտեմ, գուցե նախատեսում են, բայց դա պիտի լինի մի պահանջ, մի խստակուն գիտական հետազոտական աշխատանք է պահանջում մինչև այդ Հայաստանի Հանրապետության շահերի գերակայության, ուրիշ ոչ մի բան։ Մնացածը լուծելի է։ Լավ, իհարկե իսպարպը պատասխան չէր։ Դե հարցը պատասխան ինք առաջում չունի։ Պատասխան չունի, հետեր հարցերից էր, հարցերից սա չես կարող։ Ես առաջարկեցի։ Այո կամ ոչ։ Շնորհակալություն որ եկաք։ Սիրով։ Ձեզ էլ շնորհակալություն սիրելի հետևորդներ։ Ընտրական օրենսգրքի մասին խոսեցինք շատ-շատ քիչ։ Չեն հրաπαրակ էս երկրի ժամ։ Հրաπαրակեն խոսենք։ Դրա համար չի խոսի, այո, հրաπαրակեն ես ոչ մի անկավիշինյան։ Սովորություն չունեմ չիմացած բաների մասին խոսել։ Ավելի բանի մաս մարդկանց եք անցնենք, խոսենք թե ինչպես են փոխել, իսկ դու գրանցվեք իմ ալիքին։ Սա անկախալիք է, գիտեք, ոչ մի քաղաքական հոսանքի չեմ հարում։ Եվ կհանդիպենք անպայման, էլի խելոք մարդկանց կանչենք, խոսենք, զրուցենք, տեսնենք ինչ կա, ինչ չկա։ Ստեսյուն Մարդավարի զրուցեցինք քաղաքագետ Լևոն Շիրինյանի հետ, շնորհակալություն։ Նոր բարձունքներ, նոր հնարավորություններ, սպորտի սուպերհերոսներ, Վիվարո Պինիկլ։